Բարի օր, Շազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է Ադրբեջանի դեմ 44 օրյա պատերազմի ընթացքում զոհված եւս 54 զինծառայողի անուն ազգանուն։ Հայկական կողմը մինչ այժմ հաղորդել է 2836 զոհերի անուն, դեռևս ոչ բոլոր զոհերի անուններն են հայտնի։ Դատապարտական ծառայությունը շուրջ 1 ամիս առաջ հաղորդել էր, որ հետազոտվել է 3684 զինծառայողի մարմին։ Արցախի արտակարգ իրավիճակների ծառայությունն էլ հայտնում է, որ ռազմական գործողությունների ընթացքում զոհված զինծառայողների աճյունների որոնողական աշխատանքները այսօր շարունակվում են Ֆիզուլիի եւ Ջաբրայիլի ուղություններում։ Փրկար արջոկատների 3 իրականացված որոնումները արդյունք չեն տվել։ Զինադադարից հետո հայտնաբերված կամ հայկական կողմին փոխանցված աճյունների ընդհանուր թիվը 1527 է։ Այսօր Կոնդի եկեղեցում վերջին հրաժեշտը տվեցին Արցախի հերոս Շուշիի ազատագրման գործողության հրամանատար գեներալ-մայոր Արկադի Տերտադևոսյանին, կոմանդոսին։ Նա հուղարկավորվեց Դավթաշենի ընտանեկան գերեզմանոցում։ 81-ամյա Արկադի Տերտադևոսյանը մահացել է մարտի 31-ին։ 3 մարզահամերգային համալիրում Արկադի Տերտադևոսյանի հոգեհանգստի արարողություններ, որին ներկա են նաև նրա մարտական ընկերները, կառավարության անդամներ։ Հայրենիքի փրկության շարժումը, որ մարտի 9-ից փակ էր պահում Դեմիրճյան փողոցը, հայտարարում է այսօրվանից փողոցը ազատելու և մարզային այցելություններ սկսելու մասին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հերացումը պահանջող շարժումը, ըստ հայտարարության, պայքարի հիմնական գործողությունները տեղափոխելու է Հայաստանի տարբեր բնակավայրեր։ Դեմիրճյան փողոցից առաջ Հայրենիքի փրկության շարժումը տևական ժամանակ փակ էր պահում Բաղրամյան պողոտան։ Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 1192-ով, բուժվածներինը 856-ով, գրանցվել է մահվան ևս 23 դեպք։ Առողջապահության նախարարության փոխանցման պարզանագրվել է մահվան 14 դեպք, երբ հիվանդները ունեցել են կորոնավիրուս, բայց մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այժմ COVID-19-ից Հայաստանում բուժվում է 16150 մարդ։ Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցը խիստ ծանրաբեռնված է, որոշ դեպքերում COVID հիվանդների մոտ են նաև նրանց հարազատները, նրանք ահազանգում են իրենցից, պահանջում են խնամել հիվանդին։ Հիվանդանոցից, սակայն, պնդում են բուժաշխատողների պակաս չունեն, հարազատների առջև խնամող ուղարկելու պահանջ չեն դրել։ Առողջապահության նախարարությունից ասում են դեպքերով կզբաղվեն։ Առաջորդանից, որ բերել ենք, հա, խնամող են ուզել, հիմա էլի ասեցին, որ խնամող պետք է բերեք։ Նորք ինֆեկցիոնի մուտքի մոտ ներկայանալ չցանկացող կինը անելանելի վիճակում էր։ Ասում է 81-ամյա հայրը COVID-ով պարկած է այստեղ, բուժանձնակազմը պահանջում է խնամող բերել։ Կինն արդարանում էր, հորս համար ամեն ինչ կանեմ, բայց COVID զոնա ինչպես մտնեմ ու վարակն էլ, հետո տուն տանեմ։ Ասում է խնամող պետք է բերես, եթե նոր ինֆեկցիոնա խնամողը, ես որ հիմա բարձրանամ,
Ունը փոքր երեխեք ունենք մենք։ Ես ինքս առողջական խնդիրներ ունեմ։ Ամուսինը ստենդավորված է, ես իմ ծնողիցո չեմ հրաժարվում։ Իմ պարտքն է դա, բայց ես ոչ կամ այդ ամեն ինչը թողեմ, կամ պապային ստեղ նայեմ։ Հայրն ասում է, շատ ծանր հիվանդ չէ, ոտքի վրա է։ Ուղղակի մի կարճ փուլում ներարկումներից որոշ հետևանքներ են եղել։ Ենթադրում է, այդ պատճառով են խնամող պահանջում։ Սիստեմաներից մերկու անգամ տակն է երևի արել։ Հիմա նոր խոսացի, ասեց այդ ամեն ինչ իր ամոթ անցել է։ Բուժքույրեր չկան, անհույս հարցնում է կինը։ Ազատությունը վերջին օրերին էլ մի քանի ահազանգեր էր ստացել, որ ինֆեկցիոնում բուժվող COVID վարակակիրների հարազատներից պահանջում են գալու վարակակիրների գոտում խնամել իրենց հարազատին։ Ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի փոխտնօրեն Աշոտ Սարգսյանը բացառում է, որ նման պահանջ եղած լինի, առաջարկ հնարավոր է։ Պարտադրանք չի կարող լինել, դա բացառում եմ, այո։ Առաջարկ կարող է լինել։ Գիտեք ինչ, կա հարազատ, որ 10 րոպե մեկ զանգում է, հարցնում է որպիսության մասին։ Իր հիվանդի։ Դա ավելնոր ծանրաբեռնվածություն է, օրվա մեջ դու չես կարող մեր բուժանձնակազմ պիտի գործը թողի, սաղորը մենակ հեռախոսով խոսա, ու գիտեք ոնց է, մի հիվանդի համար զանգում է 10 հարազատ։ Ու բոլորին պետք է ասես նույն բանը։ Երբ որ իրավիճակը նմանատիպ է ստեղծվում, ավելի հեշտ է իրակողքը լինի խնամող, եթե դուք տենց անհանգիստ եք, մտահոգված եք, մենք այդ խնդիրը չենք տեսնում։ Աշոտ Սարգսյանը բացատրում է, կան հիվանդներ, որ այս վարակից շատ են վախենում և ուզում են ինֆեկցիոնում էլ իրենց զգալ, ինչպես տանը հարազատի հետ։ Ինչ-ինչ պատճառներից ելնելով, այսինքն եթե կարիքը կա, արդեն իր հարազատին խնդրում ենք կամ բաժնի վարիչի միջոցով հա կապվում են, արդեն մերում ենք բան թույլ ենք տալի գախնամի։ Ինֆեկցիոն փակ հաստատությունում բուժվող COVID վարակակիրը միթե չգիտի, որ վարակը կարող է իր հարազատին փոխանցել։ Ինչ գործ ունեն կորոնակարմիր գոտում հարազատները, խնամողների ներկայությունը ինֆեկցիոնում շարունակում է արտառոց թվալ, բայց Աշոտ Սարգսյանը դարձյալ բացատրում է, կան դեպքեր անհրաժեշտ է, այնպես չէ, որ իրենք վարակակրի կմահաճույքներն են բավարարում։ Մի տղամարդ ասում է, իմ կնոջը բերեք թող ինձ խնամի, ես ամբողջ կյանքս դաժե իմ համար կոֆե դրած չկամ, օրինակ, հա, հիմա մարդը տենց է սովոր ապրի ու պայմանի փոփոխությունը ժամանակավոր բուժման ընթացքում է, ինքը ուզում է նույն կոմֆորտը ունենա, բայց չէ, տենց դեպքերում ոչ, այդ դեպքերում մենք ուզենք չենք կարող, հիմա կա մարդ, ով ունի խնամքի կարիք, նա ասենք տարեցա, անշարժա, հասկանում եք, ու չէ, մի րոպե, ու իր նորից եմ ասում, համաձայնության խնամողի, ծնողի կամ զավակի խնամքը թույլ է տրվում որոշ դեպքերում, եթե դրա անհրաժեշտությունը կա։ Ինֆեկցիոն կենտրոնը մուտքից էլ է Երևում աշխատում է շատ բարդ ռեժիմում, ամեն րոպե ներս ու դուրս են անում շտապօգնության մեքենաները, հարազատները Բաքում անհրաժեշտ իրեր են փոխանցում, ամեն ինչ կորոնավիրուսային վարակի պիկի պես է, գուցե բուժանձնակազմի բուժքույրերի պակաս կա, չկա, ասում է փոխտնօրենը։ Բուժանձնակազմի խնդիր չունեն, ու ցանկացած պահին կարող ենք ծավալվել, նախարությունն էլ միշտ աջակցում է այդ հարցում։ Սարգսյանը պնդում է, ամեն ինչ անում են, որ ինֆեկցիոնում հարազատին խնամողները վարակի տարածման աղբյուր չդառնան, նրանց մեկ անգամյա օգտագործման հագուստ են տալիս։ Առողջապահության նախարարությունից մեկնաբանություն խնդրեցինք, ասացին, չեն խրախուսում խնամակալների առկայությունը բուժկենտրոններում, դեպքերով կզբաղվեն։ Միջազգային լրահոսի հիմնական նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Ապրիլի 6-ին Վիեննայում նախատեսված են բանակցություններ, որոնց մասնակցելու են Իրանը և Իրանի հետ 2015 թվականին միջուկային համաձայնագիրը ստորագրած գերտերությունների ներկայացուցիչները։ Իրանի արտգործնախարարությունը այսօր մերժել է ամերիկյան պատժամիջոցները փուլ առ փուլ չեղարկելու տարբերակը։ Իրանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Սայիդ Խաթիբզադեն իրանական Press TV-ին այսօր ասել է, թե Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքականության նպատակը ամերիկյան պատժամիջոցների ամբողջական վերացումն է։ Վիեննայում Իրանի և ԱՄՆ-ի ներկայացուցիչների միջև ուղիղ հանդիպում նախատեսված չէ։ Բանակցությունները միջնորդավորված են անցկացվելու։ Սպիտակ տան մամուլի խոսնակ Ջեն Փսակին ասել էր, թե այդ բանակցությունները կառուցողական լինելու պոտենցիալ ունեն։ Նա նշել էր, որ ներկայումս ուղիղ բանակցությունների ակնկալիքներ չկան։ Երեք հեռավար բանակցություններ են անցկացրել Իրանը և այդ երկրի հետ միջուկային համաձայնագիրը 2015-ին ստորագրած մյուս գերտերությունները, բացի Միացյալ Նահանգներից։
Եվ այդ բանակցությունների արդյունքում էր համաձայնություն ձեռք բերվել գալի երեքշաբթի հանդիպել Վիեննայում։ Հիմնական խնդիրը միջուկային համաձայնագրին ԱՄՆ-ի վերադառնալու հնարավորությունն է, որից Միացյալ Նահանգները դուրս էր եկել 2018 թվականին Դոնալդ Թրամփի նախագահության օրոք։ ԱՄՆ-ի նոր վարչակազմը պնդում է, որ համաձայնագիրը վերականգնելու համար Իրանը պետք է կատարի իր ստանձնած պարտավորությունները։ Վաշինգտոնում ուրբաթ օրը հարցակում է իրականացվել կոնգրեսի անվտանգությունը հսկող ոստիկանների վրա, որոնցից մեկը ստացած վերքերից մահացել է։ Հարցակվողը ավտոմեքենայով հարվածել է արգելափակոցներին, այնուհետև դուրս գալով մեքենայից դանակով հարցակվել ոստիկանների վրա։ Ոստիկաններից մեկը, Ուիլյամ Էվանսը, մահացել է, երկրորդ վիրավորված ոստիկանի կյանքին վտանգ չի սպառնում։ Անվտանգության ուժերը գնդակահարել են հարցակվողին։ Ըստ մամուլի հրապարակումների, հարցակվողը 25-ամյա Նոան Գրինն է։ Նրա եղբայրը Վաշինգտոն Փոստին ասել է, թե նա թմրամիջոցներից կախվածություն ուներ։ Նախագահ Ջո Բայդենը ցավակցություն է հայտնել զոհված ոստիկանի ընտանիքի անդամներին, կապիտոլիումի և սպիտակ տան դրոշները իջեցվել են։ Եգիպտոսում փարավոնների 22 մումիաներ այսօր նոր վայր են տեղափոխում Եգիպտական թանգարանից քաղաքակրթությունների Եգիպտական ազգային թանգարան։ Մումիաները տեղափոխելու ճանապարհը հատուկ լուսավորվել է, տեղադրվել են նաև պաստառներ, ուժեղացվել է անվտանգությունը։ Այս իրադարձությունը մարդիկ արդեն կոչել են փարավոնների ոսկե շքերթ։ Մի քանի ամիս նախապատրաստական աշխատանքներ են տարվել։ Պատմաբան Զահի Հավասը Ռոյթերզին ասել է, որ մումիաներից յուրաքանչյուրը տեղադրվելու է ազոտով լցված կապսուլի մեջ։ Տեղափոխվող մումիաներից 18-ը թագավորներ են, 4-ը թագուհիներ, որոնք Եգիպտոսը կառավարել են ավելի քան 3000 տարի առաջ։ Փարավոնների այսօրվա շքերթը նաև փորձ է զբոսաշրջիկներին կրկին գրավել դեպի Եգիպտոս։ Այդ ոլորտը կորոնավիրուսի համավարակի պատճառով մեծ վնասներ է կրել։ 2019-ին ավելի քան 13 միլիոն զբոսաշրջիկ էր այցելել Եգիպտոս, իսկ անցած տարի ընդամենը 3.5 միլիոն։ Սրանք այս ժամի լուրերն էին, կհանդիպենք ժամը 18-ին։